Ապ սիրելի ուխտավորներ, արցյալ նվիրական վայրի մեջ ենք, որովհետև երբ որ Մոսես մարգարեն ժողովուրդը, եբրայցի ժողովուրդը ազդակրեց Եգիպտոսեն եւ դուրս անեց անապատեն, գիտեք որ անցուց գարմիր ձովեր, ժողովուրդը թշկոեցավ թշպախտաբար Մոսեսի դեմ, ամեն անգամ թշկոեցավ Մոսեսի դեմ, թշկոեցավ որ Եգիպտոսի մեջ իրենք սոխ ունեին, լոլիկ ունեին, ճիշտ այս բարերով սուրքի մեջ գրված էր։ Դժգոհեցավ, որ իրենք հոնդեղը շատ առադություն էին, բայց քերության տակ էին, ադիկա չէին հաշի բնել։ Աստված, որ այդ ժողովուրդը պիտի առաջնորդեր խոստացված երկիր, երբ որ տեսավ, որ ամեն անգամ դժգոհ էին Աստուծո դեմ եւ Մոսեսի դեմ, Աստված ասավ, որ այս երունդեն ովևէ մեկը խոստացված երկիր պիտի չմտնի։ Այդ ժամանակ Աստված 40 տարի անապատի մեջ թափարեցուց ժողովուրդը, որպեսզի այդ սերունդը ամբողջությամբ մերներ, մինչև նոր սերունդը ին կարողանար մտնել խոստացված երկիրը։ Բայց Աստված հայրաբար առաջնորդեցավ, երբ որ տշկվեցան հացի համար, Աստված երկինքեն մանանա գրեց, 40 տարի մանանա գերան, երբ որ տշկվեցան, որ միսկ ուզեին, Աստված լորամարկներ գրեց, երբ որ տշկվեցան չուր ուզեն, Աստված չուր գրեց։ Երևակայացեք, որ իրենց հակուսները եւ գոշիկները 40 տարի չմաշեցան երբեք անապատին մեջ։ Մենք այստեղ կան 10 օրը արդեն մեր գոշիկները մաշեցան։ Երևակայացեք 40 տարի չմաշեցան։ Երբ այստեղ հասած էին եւ ժողովուրդը սկսավ տշկոյին Մոսեսի դեմ, որ դեպի շրջան ամբողջությամբ 4 շրջան է, անչրտի չուր չկա, Մոսեսին ասի, որ մեզի չուր դուր։ Մոսեսալ հարգացած, նեղացած Աստուծո դիմեց, որ դեր, ես այս ժողովրդի գլխուն ինչ եղա, ես իրենց դերդերը վրա սարած եմ։ Եվ Աստված Մոսեսին ասավ, ցերկի կավազանավը ժայրին զարկ եւ ժայրեն չուր պիտի փխի։ Եվ Մոսես ճիշտ այս ժայրին զարկավ, նայեցեք ժայրի ճերկը։ Մոսես փոխանակ մեկ անգամ զարկելու ժայրին, քանի անգամ զարկավ, երկու անգամ զարկավ, եւ սիրելիներ, Աստուծո դեմ եղավ, որովհետև այնպես վրա, որ շուրը ինքն է, որ գուտա։ Եվ Պետրո Բողոս Սարաքյար սուրքի մեջ գսե, ժայրը, որ իրականության մեջ սարգավ, ով էր հոգևորի մասնով, Իսուս Քրիստոսն էր, որ իրեն սարգավ։ Ուրեմն այս ժայրեն սիրելներ շուր պխան, նայցեն շուրը երդերնի կամաս չնար, եւ մինչև այսօր հազարավոր տարի անցեր է, եւ այս շուրը մարդիկ գոգտվին սիրելներ։ Ուրեմն այս ժայրի մեջ է, որ այս քերքը դեր ունեցավ։ Շատ լավ, մենք ադահոտ կնենք, որդնյալ դեր մեր Իսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ երկինս ես, սուրբ երիցյան, եգեսյար կայչուկով, երիցին կանքով, որպես երկինս եվ էրիմի, ըսաց մեր հանապազոր, յուր մեզ այսօր, և թող մեզ վարպիս մեր, որպես և մեր թողոք մերոս պարտապանաս, եմ իմյանես մեզ իպործություն, այն պրգյանս մեզ չարե, զիկո արդարդյուն և զորդյուն և պարդապյանս ամենից, ամեն։ Աստված բոլորիդ ուղթը կատարեն է, սիրելիներ, Աստված դեր Իսուս իր կյանքի չրով մեզ առաջնորդ է, զորացն է, և մեր երկիրն առաջնորդ է, առաջնորդ է,